լրատվական ռադիոն և Ջավախքին աջակցություն հիմնադրամը ներկայացնում են։ Երկիր զաբախա։ Փոքրիկ երկրի մեծ մարդիկ։ Հինգշաբթի 16:20, ուրբաթ 12:20։ Բարև ձեզ, հարգելի ռադիոընկերներ, եթերում Երկիր Զաբախա հաղորդումն է, տաղավարում ձեզ հետ Վահե Սարգսյանն է, Ջավախքի նշանավոր բանաստեղծ, արձակագիր, մտավորական, հասարակական գործիչ Գուրի Եթերն է այսօրվա մեր հաղորդման հերոսը, որի համար տաղավարենք հրավիրել նրա համագյուղացին, նույնպես բանաստեղծ և հասարակական մտավոր շրջանակների ակնառու ներկայացուցիչ պարոն Հակոբ Ավետիսյանին։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան։ Շնորհակալություն, որ մեր հավերն ընդունեցիք։ Ամանորին ստացանք ուժը, կյանքից հեռացավ Ջավախքի նշանավոր մտավորականներից մեկը, Գուրի Եթերը, նույն ինքը Գուրի Ավետիսյանը։ Այն զգացումը համագես մեր բոլորիս, որ կարծես Ջավախքի մտավոր հենասյուներից մեկը մեր շարքերից հեռացավ, առանց չափազանցության Ջավախքի մտավոր կաղնին այսպես տաբալվեց, նա իսկապես կաղնի էր, որը Ջավախքի հյուսիսում ամուր կանգնած էր, որպես կանոն նրա կյանքի գործունեությունը ներկայացնում ենք նրա մանկությունից, խնդրեմ պարոն Ավետիսյան։ Այո, այդ գուշլուրը տեղի ունեցավ հունվարի 2-ին առավոտյան ժամը 4-ին, որ կյանքից հեռացավ ֆիզիկապես Գուրի Եթերը, մեծանուն բանաստեղծը։ Նա, ավելացնեմ, որ ոչ միայն Ջավախքի կաղնին ուսումն էր, նա համարվում է իր թողած ժառանգությամբ ստեղծագործական հայ գրականության համար որպես կաղնիներից մեկը, նա իր գործնեությունը իր հանդիպումներով մեծերի հետ է եղել, իր կյանքը անցկացրել է Հովհաննես Շիրազի, Համոսահյան, Գևոր Կեմին, Սիլվա Կապուտիկյան, Մկրտիչ Սարգսյան, որի հետ շատ մոտ է եղել, և Մետաքսեի, բոլոր հայ գրականության մեծերի հետ տվյալ ժամանակաշրջանի նա սերտ կապերի մեջ է եղել, և նրանց խրատն ու որպես մեծերի գնադականը նա միշտ ստացել է, և իր գրականությունը ստեղծած թողած ժառանգությունը գրական բարձրացրել է և հասցրել լավագույնների թվին։ Երբ է ծնվել նա? Նա ծնվել է 1951 թվի դեկտեմբերի 25-ին, որը իր ծնվածօրն է համարում և միշտ նշում է իր ծննդյան օրը։ Զարմանալի հետաքրքիր զուգադիպություն, նա այն գյուղից է, որը հայ կաթողիկե եկեղեցու հետևորդ է, և գիտենք, որ կաթողիկե եկեղեցու հետևորդները Քրիստոսի ծնունդը դեկտեմբերի 25-ին են նշում, հետաքրքիր զուգադիպություն է, հստակ։ Այո, երևի է, քանի որ իր թողած ժառանգությամբ գրականության համար թողած ժառանգությամբ նա տաղանդավոր էր, և ինչ-որ տեղ կարելի է նման համեմատություն անցկացնել, բայց նա իրականում նրա անձնագրում նշված է հունվարի 15-ը 52 թիվ, դե պարզ էր սովետական ժամանակաշրջանում, երբ նոր տարվա հետ կապված բան ամիս ամսաթիվ ճիշտ չէր նշում, երբ ներկայանում էին, այդ օրն էլ տալիս էին ծննդականը։ Մանկությունը անցել է Ջավախքի դուրս գյուղում, ինչպես ամբողջ կյանքը, որտեղ է նա հետագայում դպրոցական կրթությունից հետո ուսումնառություն ստացել, և նրա երիտասարդական տարիներն ընդհանրապես ինչպիսին են եղել? Ուրեմն ասեմ, նա ծնվել է ոչ թե Տուրցքում, նա ծնվել է Արևմտյան Վրաստանում, Կուրյայում, քանի որ վիճակը Ջավախքում ապրելու տեսանկյունից վատ եղել, նույնպես մարդիկ չեն կարողացել, հողուճուրը չեն կարողացել բավարարել, և արտա ընտանիքներով գնացել են արտակնա աշխատանքի, և այնտեղ ծնվել է Գուրի Եթերը, դրա համար էլ նրա անունը Գուրի Եթերը։ Հենց կանխեցիք իմ հարցը, ինչից առաջացել Ավետիսյան նորածի մանուկի
Guri anună vorbiți. Այսինքն Guri այնտեղ են վրացիները դրել Guri, Guria նշանակ, հա, Guri իս եթեր Guri, եթեր իր մայրը եղել է Անտարամ, եթեր են կոչել եւ եթեր բառը ինքը Մոր հիշատակի հա, այդ ընդունել է, որ եթերային իմաստ ունի, ընդունել է Guri եթեր։ Իսկ Հովանես Շիրազը նրա ստեղծագործությունները շատ է սիրել, նա քանի որ անգիր է իմացել Գրաբարյան նարեկացին, անգիր է իմացել եւ նույնիսկ Հովանես Շիրազի հուշերի գրքում, որը լույս է տեսել Պատմության ինստիտուտի միջոցներով, շնորհիվ 100-ամյակի հետ կապված Հովանես Շիրազի, Հովանես Շիրազը նրան շատ սիրելով աշխարհագրական տեղանունների անվանումներ էր տալիս, որպեսզի պահպանվեր, եւ Գուրի եթերին նա ավելացել է Գուրի եթեր գուգարքի։ Ահա, դա Շիրազի արդեն այո, այո, դա քրական անունը տրված Գուրի Ավետիսյան եթերին։ Այո, այո, իսկ մանկությունը նրա ամբողջությամբ տեղափոխվել են շուտ, նա Տուրցխում է անցկացրել, ես նրա մանկության ընկերն եմ եղել, նա փոքրուց ստեղծագործել է, ավարտել է Տուրցխի միջնագարկ դպրոցը, հետո սովորել է Երևանում, բայց նրա դպրոցական տարիներից նա արդեն իր շնորհքը ստեղծագործելու բացահայտվել է, գնահատել է մեծերը այդ ժամանակից, նա այդ ժամանակներում տպագրվել է, եւ այո, Գուրի եթերը այսօր հանրությանը, գրականասեր հանրությանը ծանոթ է որպես նվիրյալ հայրենասեր տաղանդավոր ստեղծագործող։ Անցնենք նրա երիտասարդական տարիներին։ Երևանում սովորելիս նա արդեն գրական կապերի շնորհիվ ծանոթանում իր ապագա տիկնոջը, ապագա կնոջը, կյանքի ընկերոջը Սիլվա Սիփանուն, որը նույնպես հիշեցնեմ ռադիոյն գնդիրներին, Ջավախքում եւ հայության շրջանակներում, ոչ միայն Ջավախքում, Ջավախքից դուրս հայտնի է որպես Սիլվա Սիփանուհի անվանի գրող, արձակագիր։ Այո, այո, նրա ուսանողական տարիների ժամանակ նրա ստեղծագործությունները սիրային եւ մյուս ամբողջ երիտասարդությունը շատ է սիրել, եւ նրա շուրջ, Գուրի շուրջ համախմբված են եղել գեղեցիկ շնորհալի աղջիկներ, եւ նա բոլորին բանաստեղծություններ է նվիրել։ Այդ ժամանակներում գրողների տանը Լորի Օձուն գյուղից Սիլվա Սիփանուհին նույն ձևի Երևան է գալիս կրթություն ստանալու, եւ նա էլ փոքր հասակից ստեղծագործել է, տպագրվել է Կանչում ամենուրեք, իրար են հանդիպում, եւ այդտեղից էլ սկսվում է նրանց սիրո բուրըն հարաբերությունները, կյանքը մեկ-մեկու, եւ երկուսը նվիրում են իրար, հաշվի չառնելով ոչ մի բան, զուտ գրականությունը սերը անկեղծ, եւ նրանք ընտանեկան միություն են կազմում, նրանք ունենում են 8 զավակներ, իրենց հայրենասիրությունից եւ նվիրվածությունից է այդ ամեն ինչը, եւ մինչեւ վերջ հաշտ ու խաղաղ միասնական ստեղծագործել են եւ ստեղծել են գրականության համար արժեքներ։ Ապրել արարել են հայերենի Ջավախքում։ Այո, այո, ապրել արարել են հայերենի Ջավախքում, Գուրին նույնիսկ 90-ական թվականներից հետո համարյա չի ուզեցել տպագրվել, 92 թվականից հետո մի քանի գրքեր հրատարակելուց, ռադիո հեռուստատեսությամբ հանդես գալուց հետո նա կարևորություն չէր տալիս տպագրվելուն, ճանաչողականություն ձեռք բերելուն, քանի որ նա գիտեր, որ ինքը գրականության համար դեմք է, իր ստեղծած գրականությունը պոեզիան մնայուն են, եւ դրա համար գիտակցաբար նա անտեսում էր այդ ավելնորդ ժամանակի ծախսի տեսանկյունից եւ կարևորություն չէր տալիս։ Գուրի եթերը հանրության ծանոթ միայն 10%-ով, նրա
poemnele toate șaranguțiuna ahrelie, vor pațai dveluți, creagana ghetnerii comiți, irgna dagana căstana, el irului integri că gândi, hai creaganu ce-am mici. Barna Vedisian, im zercum e nera hetanos așhar ghirke, vor ei nisun el cu tvaganet abagrvel. Bați ai scârchiți, duc și peste neșețic, inisuna ganeițe, doi levăs na hazva de be, gârcher herat aragel. Inisun ergu tăva ganiț, ai tanos așhar gârchiți, araci, ev în tanrabes, na inșpisi, tăba gragan jaranguțune togel, ev sa araci masă harțis, ev duc neșețic na unii naev antip, bava ganin, pat careli jaranguțun, escuze nai naev radion gândirnerin, bare gorznerin, gorzare așharin, ergațuștein, în tanabes, graganuțune gâna հատողներին հիշեցնել, պրոպագանդել, որ կա այսպիսի հրաշալի անդիպ ժառանգություն, միգուցե նաև հովանավոր ի հայտ կա եւ նրա անդիպ ժառանգությունը մաս-մաս կամ ամբողջովին ի վերջո դրվի հայ ընթերցողի սեղանին։ Այո, հարցը շատ տեղին է, քանի որ գուրի եթերը 92 թվականի հեթանոս աշխար գրքից առաջ տպագրվել է մի շարք ալմանախներում գրքերի տեսքով, քանի որ նախկինում սովետական ժամանակաշրջանում նույնիսկ գիրքը բարձր էր գնահատում եւ թուղթը բարձր էր գնահատում, հավաքում էին ստեղծագործողների ստեղծագործությունները, տպագրում էին 7 անուն հասկացողությամբ գիրք, որը հեղինակային գրքի արժեքն է, ոչ միայն արժեք համարվում էր հեղինակային գիրք, Վրաստանում նա տպագրվել է 6 ձայներ նույն բովանդակությամբ գրքում, Հայաստանում 7 անուն, հետո նա տպագրվել է Վերնատուն կազմակերպության կողմից հրատարակող գրքով եւ մի շարք գրքեր նմանատիպ, իսկ նա տպագրվել է նաեւ Կամուրջ ալմանախում, Վրաստանում տպագրվող ամեն տարվա մեծ շարքերով, թերթերում, ամսագրերում, այնպես որ նրա բոլոր գործերը սիրվել են ընթերցասեր հասարակայնության կողմից, նա մեծ արձագանքներ է ստացել, արձագանքներից են մեծ անուն գրողների երիտասարդության կողմից նամակագրությամբ, խնդրանքներով նույնիսկ անգիր են արել նրա ստեղծագործությունները ժամանակի ընթացքում երիտասարդությունը, քանի որ նրա ոգին, հայրենասիրական մոտեցումները, հայրենիք, ազգ հասկացողությունը նրա մոտ այնքան մոտ է եղել եւ հոգեհարազատ ընթերցողներին, որ անպայման ուզեցել են կապ ստեղծել գուրի եթերի հետ. Նրա անտիպ ժառանգությունը բազմաթիվ պոեմներ ունի, որոնք Ջավախկին են նվիրված ազգին, եւ այդ պոեմները տպագրվելուց հետո եւ նրա անտիպ գործերը տպագրվելուց հետո գուրի եթերը լիարժեք իր մեծությամբ հայտնի կդառնա գրականության համար, հայ գրականության, ինչի՞ չէ, նաև նա գործեր ունի, որ համաշխարհային գրականությունը կընդունի որպես կարևոր գործ։ Ես մի բանաստեղծություն ընթերցեմ գուրի եթերից, որպեսզի այսօրվա մեր եթերը լինի գուրիական, գուրի եթերական տրամադրություններով։ Հիշեցնեմ, որ բանաստեղծությունը տպագրվել է գրական թերթում վերջին համարներում որպես գուրի եթերի մահախոսականի հավելված. Վերքերը տուր երկերիդ, հոգսերը տուր երկերիդ, ետ մի նայիր ինչ թողիր, թեթևացիր ու գնա, սերերը տուր երկերիդ, հուշերը տուր երկերիդ, անցյալը մի որոնիր, թեթևացիր ու գնա, մեղքերը տուր երկերիդ, կրքերը տուր երկերիդ, կյանքդ էլ տուր երկերիդ, թեթևացիր ու գնա, հավատը տուր երկերիդ, գալիքը տուր երկերիդ, մահդ էլ տուր երկերիդ, անմահացիր ու գնա։ Պարոն Ավետիսյան, վերջին քառատողը հատկապես այնպիսի խորախորուրդ ենթաշերտեր է պարունակում իր մեջ, որ կարելի ասել կյանքի մի ոչ խորուրդ է իր մեջ ներառում, կյանքի է մահվան այս կռիվն է, ինչ որ մի բան թողնելու աշխարհին, ժառանգություն թողնելու, իսկ սա կյանքի նաև հավերժության խորուրդն ունի, որ մարդը ինչ որ մի բան թողնելով է հավերժանում այստեղ։ Բազմաթիվ ենթաշերտեր կան այս բանաստեղծության մեջ, իսկապես ինձ վրա շատ մեծ ազդեցություն է գործել, անհնար առանց ուզմունքի կարդալ
Ես կուզենայի խոսենք այս շրջանակներում գորի եթերի գրական հայացքների մասին, բազմաժանր գրող նրան կարելի է համարել։ Հայոց պատմության հարցերը շոշափող բանաստեղծություններ ունի, իհարկե հայրենասիրական մոտիվներով բանաստեղծություններ ունի, նաև բանաստեղծություններ մեծ տեղ է տվել սիրային հարցերին, հիասքանչ ձոներքեր ունի իր ընտանիքին, կնոջը, աղջիկներին, ընդհանրապես հայ կնոջը։ Որպես գրող գուրի եթերը, հենց որ դուք կարդացիք բանաստեղծությունը և վերջի քառատողը նշեցիք, գուրի եթերը վստահ էր իր տեղն ու դերի համար գրականության մեջ, և այդ տողերը նա վստահորեն գիտեր, որ ինքը գրականություն իր տեղը կունենա և կամանա։ Այո, գուրի եթերին ես որպես իր մանկության ընկեր և իր հետ ապրած մինչև այսօրս մոտիկից նրա գրականությանը ծանոթ ընկեր, գրչագից ընկեր, ես հավաստում եմ, որ գուրի եթերի թողած ժառանգությունը, թե սիրո, նա մի շարք բանաստեղծություններ ունի սիրո մասին նվիրված, որոնք անմահ են, որոնք շատ սիրվել ու դարեր կապրեն, նա հեթանոս աշխարհ ունի հայրենասիրական մոտիվներով, նրա համար ազգը դա մարդն է, հայ մարդն է, որը պետք է ապրի, ծնվի, արարի, հողը, այն արժեքները, մշակութային բոլոր միայն կարելի է սերունդ ունենալով պահել, հայ ազգը այդպես կարող է Հայաստան պետականություն այդպես կարող է գոյատևել, և դրա համար էլ նա 8 զավակների հայր էր, դա նույնպես հայրենասիրության դեպքում է, այո մղում էր, և այդ իր 8 զավակներին նա ասում էր, ես իմ 8 զավակներին կդաստիրակեմ այն ոգով, որ ես կուզեմ, և բոլոր իր ստեղծագործությունները նվիրված էին իր ժառանգությանը, իր ապու պապերին, իր հող ու ջրին, նա շարքեր ունի իր պապերի Արդանի Վել գյուղին նվիրված ներքին ճավախքի նկատմամբ, շատ գործեր, ճավախքի Սև աղվես պոեմ ունի, նրա արձակը դարապես ծանոթ չէ, նա լավ նաև արձակ ունի գործեր, այնպես որ գուրի եթերը որպես գրականության համար արժեք ներկայացնող քնար երկուի իր բոլոր գործերով մնայուն է, դա կասեն ժամանակը կկա գրականագետներն ու քննադատները։ Խոսեցինք Շիրազի մասին, ընդհանրապես հայ գրողները բազմաթիվ արձագանքներով են հանդես եկել, հայտնի են Շիրազի նամակները նրան ուղված, փոխադարձորեն Գուրի նամակներ ուղված Շիրազին, ընդհանրապես գրական աշխարհում ինչպես են ընկալել նա, ինչպես են ընդունել։ Մեծերը նամակներում նշում են, այդպիսիներից առաջիններից է եղել Հովհաննես Շիրազը, որը անպայման ուզեցել է, որ Գուրի եթերը կրթություն ստանա, մեծությունը տեսել է գուրի եթերի մեջ նրա մեծությունը, օգտակարությունը գրականության համար, և անպայման ցկտել է, որը ոչ բոլորին կարող էր ցկտել է, որ գուրի եթերը անպայման կրթություն ստանա, իր նամակներում միշտ խորհուրդներ է տվել, դիտողություններ է արել, նա կապերի մեջ է եղել մեծանուն գրողներ շատերի հետ, բայց նամակագրական կապեր, սերտ կապեր է ունեցել Գևորգ Էմինի, Մկրտիչ Սարգսյանի հետ, շփվել է առանձնապես, իսկ ընթերցել է բոլորին համատարած, ես կասեի Գուրի պոեզիան դա Տերյանի և Պարուսևակի միջինն է, խառնուրդն է գուրիական գույներով և ուղղվածությամբ, նա կարողացավ դուրս գալ այդ երկու մեծությունների ազդեցության տակից, և իր գրականությունը որպես գուրի եթեր, իր օրույն ուղղությունը, այո նա կարողացավ դուրս գալ Տերյանի և Պարուսևակի ազդեցությունից, և ինքնունություն ձեռք բերել գրականության, իսկապես ովքեր գրականության դառնացվել են, քաջ գիտակցեն, եթե ինչ հասկայական քաջություն և ինչ տաղանդ է պետք դուրս գալ այս մեծությունների ազդեցությունից և ստեղծել ուրույն ժառանգություն։ Այո, 80-ական թվականներից գուրի եթերը զբաղվել է արխիվային փաստաթղթերի հավաքագրմամբ,
80 թվականներին նա լուսանկարչական ապարատով թղթակցություններ արել ամենուրեք, փաստերի արձանագրելով, հուշարձաններ, նման գործնեությամբ զբաղվել սովետական ժամանակաշրջանում։ Բոլոր ազգային հասարակական վայրերում նա միջոցառումների ակտիվ մասնակիցն է եւ ստեղծողը, նման մտնորդ ստեղծողը, որից դուրս էր գալիս մի նոր կազմակերպություն, մի նոր միտ, այդ բոլորը վերածում էր թղթի, թղթի եւ հրամցնում հասարականության ժողովրդին, որոնք մեծ հոժար կամքով նվիրում էին այդ գործին։ Ես ընդհատեմ, կուզեի հիշեցնել նրա տիկնոջ անվանի բանաստեղծ Սիլվասի Փանու խոսքը վերջերս թերթերին մեկին տված հարցազրույցում, նա հետաքրքիր բնութագիր է տալիս Գուրին, որ ինքնի խոսում է Գուրիի որպես գործչի սկզբունքայնության և նա իր գաղափարներին հաստատակամ, իր հավատքին հաստատակամ լինելու մասին։ Մեջբերեմ նրա խոսքը. Եթե Ջավախքում մի հայ մնա, դա լինելու է Գուրին։ Շատ հետաքրքիր բնութագրում է, շատ խորախորտ, ին վրա մեծ ազդեցություն է գործել այս բնութագրումը։ Իսկապես, այսինքն Գուրին Ջավախքի հայկականության խորհրդանիշն էր, Ջավախքի հայ մշակույթի, հայության շարունակականության խորհրդանիշն է, այսինքն եթե անգամ բոլորը գնան Ջավախքից, միևնույն է, Գուրին մնալու է։ Այսինքն Գուրիով Ջավախքը միշտ հայեցի է լինելու եւ քանի գա Գուրին եւ նրա թողած ժառանգությունը, Ջավախքի հայկականությունը, հայկական շարունակականության այս թելը երբեք չի կտրվելու։ Պարոն Ավետիսյան, հաղորդման այս հատվածում կուզեի անդրադառնանք նաեւ Գուրիի եթերի հասարակական գործունեությանը։ Անշուշտ, ինչպես նշեցինք, նա բազմազավակ ընտանիքի հայր էր, դա նույնպես նրա համար հայրենասիրական դրսևորման մի ձև էր, նա բոլորին ոչ միայն ինքը, նաեւ անձնական օրինակով պրոպագանդում էր, որ շատ երեխան ունենա, որպեսզի Ջավախքում հայկական շարունակականությունը հավերժ լինի։ Ես որքան գիտեմ, նա աղջիկներ է ունեցել եւ տղա զավակ քիչ է ունեցել եւ միշտ ձգտել է կարծես թե այդ բացը լրացնել։ Գաղտնիքի եւ մեր ժամանակների համար ցավոք սովորական երևույթ, նա մտավորական էր եւ նյութական ծանր պայմաններում ապրող մտավորական։ Զարմանալի է, որ նա այս ծանր պայմաններում, անգամ երբ կարիք կար հոգալու երեխաների կրթության ուսման հետ կապված ծախսերը, ընդհանրապես ընտանիքը նյութապես ապահովելու հետ մեկտեղ նա զբաղվել է հասարակական ակտիվ գործունեությամբ, հիմնել է Արեք արվեստի միությունը, որը որպես հասարակական կազմակերպություն իրավական գրանցումն է ստացել Վրաստանի արդարադատության մարմիններում, եւ այս արվեստի միությամբ եւս նա փորձել է իր Ջավախքի այդ անկյունում եւ այդ անկյուններից դուրս ծավալվելով, դուրս գյուղում եւ նրանից դուրս ծավալել մշակութային հասարակական գործունեություն։ Ես կարդացել եմ նրա բազմաթիվ հարցազրույցները, որտեղ նա կոչ անում, պրոպագանդում է, որ Ջավախքը պետք է ապրի մշակութային ակտիվ կյանքով։ Մշակույթի կարեւորությունը որպես հայ տեսակի գոյության հիմք նա խորապես գիտակցել է։ Վայ ջան, ես ասեմ, որ Գուրի եթերի շատ երեխա ունենալու պատճառը ոչ թե աղջիկներն էին, իր առաջի 5 աղջիկների ծնունդը 6-րդը, որը լրացվեց տղայով, այլ նա տարբերություն չէր դնում, նա լինելով Հովհաննես Շիրազի մոտիկը, կավված լինելով, նա նույնիսկ պատմում էր, թե ինչպես Շիրազը, Հովհաննես Շիրազը շատ երեխաներ ուներ եւ փոքրիկ այդ երեխաների միջոցով նա կարողացել է նույնիսկ շատ է սիրել երեխա դուռը բանալ, փակ դուռը, մյուս, եւ Հովհաննես Շիրազի օրինակն է նրա մեջ եղել, եւ դրանից հետո 6-րդ երեխան Արուզավագ է ծնվել, հետո 7-ը աղջիկ, վերջի երեխան նորից Արուզավագ, այնպես որ նա նույնիսկ իր կնոջ հետ մի անգամ կինը կարողացել է գաղտնի երեխայից ազատվել, ինքը միշտ սաստել է ու դրա համար նրան չի ներել շատ հարցերում, որ ինչի դու երեխայից հրաժարվել ես։ Գուրի եթերը ես մի օրինակ բերեմ, իր ֆիզիկականը դա շշտել պետք չէ, ինչ որտեղ չեր ներում ֆիզիկապես ակտիվ գործունեություն, բայց նա այնքան կամքի տեր էր, հզոր կամքի տեր, եւ իր հայացքներում այնքան ամուր էր
իր հայացներով, որ նա սովետական ժամանակ շրջանում, երբ գոյություն ուներ անվտանգության մարմիններ, որոնք որ սարսափ էին հասարակության ժողովրդի մեջ սփռում, նա միշտ ասում էր, Ղարաբաղյան շարժման ժամանակ ասում էր, եթե զենք զինամթերքի հարց բռնվելու կամ ինչ-որ տեղ բացահայտվելու դեպքում, ասում էր, անպայման դուք ձեր վրան չեք վերցնի, կասեք, որ գուրի եթերինն է, ես պատասխան կտամ, այսինքն նա անձնազոհության էր գնում, այո, նա անձնազոհության էր գնում, ասում էր, ես ֆիզիկապես օգտակար կարող է չլինեմ, ինչպես դուք հետագայի համար, իրեն անձնազոհում էր այդ հարցում, իրենով էր ուզում վերջացնել այդ ամեն ինչը, որպեսզի հետագա գործնեություն ավելի ակտիվ ծավալվեր։ Այսինքն նա նաև ռադիո գնդերին հիշեցնենք, որ խոսքը Ղարաբաղին տրամադրվող օգնության մասին էր, մարդկային, նյութական, որտեղ իր պատկառելի ներդրումն է ունեցել նաև գուրի եթերը։ Այո, այո, նա ոչ միայն այդտեղ նա գիտակցաբար գիտակցում էր, որ ջավախ աշխարը որպես պատմական հայկական տարածք հայերով բնակեցված, ոչ միայն ֆիզիկական եւ մյուս, նա գիտեր, որ պետք է ջավախքի հուշարձանները անպայման ուսումնասիրվեն, պատմությունը ջավախքի նկատմամբ սովետական շրջանում, որ աղաղված էր եւ չէր ներառված, ինչպես կար այդ բոլոր իր քրական հայնասիրական ստեղծագործությունների հետ մեկտեղ, այդ լրացումները պետք է այդ գրքը նա աջակցություն է ցուցաբերել նաեւ Սամվել Կարապետյանին, չմոռանամ ասել, Սամվել Կարապետյան, երբ ես անձամբ զբաղված եմ լինում, հա, այո, զբաղված եմ լինում, Սամվել Կարապետյանին վստահում է ինքը մեծ հոժարակամքով ուղեկցում էր Սամվել Կարապետյանին, եւ որպեսի գուրյական տրամադրությունները առավել շեշտված լինեն, ես կուզենամ նաեւ մեջբերել եւս մեկ բանաստեղծություն, որը կարծես թե տիպիկ բնութագրում է հենց գուրի եթերին, մարդը մեկ-մեկ զարմանում է, համբերիր, զուրմի անիծիր, պատահում է հայոյում եմ, չլսելու տուր ու անցիր, մարդ եմ էլի բազմաբնույթ, սովորական ու անսովոր, մերկությունը իմ մեղավոր, չտեսնելու տուր ու անցիր, մեր տապուշ եմ, մեր իմաստուն, քեզ որն է պետք տա ունեցիր, ու իմ խելքով և ոչ էլքով տրված բախտդ մի անիծիր, ապրիր ինչպես կամքդ կուզի, ուրիշին մի կամազրկիր, իմ ուզածը բարի խոսք է, դժվար բան չէ, տուր ու անցիր։ Իսկապես խրատական և խորախորուրդ մի բանաստեղծություն, որը կրկին շեշտում է գուրի եթերի տաղանդը, գուրի եթերի խորիմաստությունը, եւ երևի թե այսքանով սահմանափակվենք, ապագայում անպայման նույնպես առիթներ կունենանք անդրադառնալու նրա քաղաքական ժառանգությանը, դեռ նոր գրքեր կհրատարակվեն, գուրիական օրեր կարող են հայտարարվել, քաղաքական օրեր ջավախքում եւ ընդհանրապես հայության շրջանակներում, գուրի եթերի շիրիմով Տուրս գյուղը, ընդհանրապես ջավախ հայություն եւ ողջ հայությունը եւս մեկ ուխտատեղի ունեցավ հայրենի ջավախքում, գուրի եթերի թողած քաղաքական ժառանգություն դեռ նորովի ուսումնասիրման կարիք ունի, նորովի գնահատման, վերագնահատման կարիք ունի, հուսով եմ, որ ապագա սերունդը դա կգիտակցի եւ անպայման այդ բացը կլրացվի։ Շնորհակալություն ձեզ, պարոն Ավետիսյան, այս հետաքրքիր զրույցի համար, այս գուրիական տրամադրություններով էլ ավարտենք մեր այսօրվա եթերը, ճանաչենք մեր մեծերին եւ նրանց մեջ որոնենք մեր տեսակի շարունակականության բանալին։ Հարգելի ռադիո ընդդիներ, տաղավարում ձեզ հետ Վահե Սարգսյանն էր, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին։